Արդյունավետության մասին գնահատականը կարող եք տալ ընթերցելով առաջին ատյանի դատարանների և վերաքնիչ դատարանների վճիռները։ Երևի թե հիմա ցանկացած վճռում հղում կա անպայման վճռաբեկ դատարանի նախադեպային իրավունքին, իսկ դրա համար այս ժողովածուները բնականաբար անհրաժեշտ են լինում։ Ես ավելին կասեի, հղում կա ոչ միայն ընդհանուր իրավասության դատարանների վճիռներում, այլ նաև վճռաբեկ դատարանի արտահայտած դիրքորոշումները որոշակի գնահատման առարկա են դառնում նաև սահմանադրական դատարանում։ Եթե սահմանադրական դատարանի վերջին որոշումներից ընթերցեք, մասնավորապես գործը, որը վերաբերվում էր վարչական գործերով միջանկյալ ակտերի բողոքարկման ինստիտուտին, որը սահմանադրական դատարանի քննության առարկա դարձավ և որով ես զեկուցող էի, վճռաբեկ դատարանը արդեն իսկ դիրքորոշում էր արտահայտել, որ օրենքի այն նորմը, որով նախատեսվում է, որ նորմատիվ ակտի օրինականության վերաբերյալ գործերով միջանկյալ դատական ակտերը պետք է բողոքարկվեն նոր դատական, նույն դատարանում 5 դատավորի կազմով, արդեն դրա մեջ վճռաբեկ դատարանը խնդիր էր դրել և սահմանադրական դատարանը իր որոշման հակասահմանադրական ճանաչելով այդ համապատասխան հոդվածը հղում կատարեց նաև վճռաբեկ դատարանի դիրքորոշմանը։ Սա գրականություն է, որը անհրաժեշտ է ոչ միայն դատավորներին, այլ ինչպես նշվեց այստեղ վճռաբեկ դատարանի նախագահի կողմից, անհրաժեշտ է նաև փաստաբանների համար, որպես իրենք իրենց բողոքներում դրա մասին մատնանշում կատարեն։ Եվ ինձ թույլ կտամ նաև իմ նախկին աշխատանքի առումով ասելու, որ եվրոպական դատարանում ենք, մենք սրանց շատ ուշադրություն դարձնում, թե ինչպիսին է եղել երկրի ընդհանուր իրավասության բարձրագույն դատարանի դիրքորոշում։